Կարկուտը խփեց, սաղ փախան էր, եթե կարկուտը չլիներ, դուսը մարդը լեր միանգամից բռներ, չէին կողմնորոշվի ոչ մեկ։ Կարկուտից է մարդը տներ գնալ։ Հա, թե չէ վնասը շատ կլիներ։ Դուռը բացեցինք ու այդ ընթացքում այդ սև ուրագանը այստեղ էր։ Ու միանգամից տվեց պատուհաները լրիվ խփեց ներսում, մենք այդ ալիքի տակ ընկանք ներս։ Դուք դրսում էիք։ Այստեղ կանգնած էինք։ Ու միանգամից այս ժեշտերը վերևից կրիշից ամբողջը բերեց փակեց այս դուռ լուսամուտ։ Ուղղակի կարևոր էնա, որ մարդկային զոհեր չի եղել։ Կարևորն է դա, մնացածը մի բան կլինի էլ, ինչ ասեմ։ Այդպիսի բան չի եղել։ Առաջին անգամ որ զարմանալի բան է, որ մենք տեսանք։ Ինչ էիք անում դրսում, ձեզ վնաս չէիք եկան։ Դրսում ես մեքենա վրա գործ էի անում, վերևում, այն զգացի բաներ, անմիջապես հավաքելով տեղատներ, լսեցի ներսը գարաժի դուռը սասխեցի, դուրս եկա, արդեն տենում եմ երկրագունդը ոնց որ ասում է, ոնց վիճակ կլինի, վերցրել ասես աղունիկները ոնց է որ դες ֆռում, այդ ամբողջ այդ կրիշի, այդ մետաղները, բանը դες փառասնում է։